Նոր տեսքով ու նոր հնարավորություններով մետրոյի երկու վագոններ նորոգվել են, իսկ մեկում հին ու նոր Երևանն է լուսանկարներով։ Մետրոպոլիտենում հասանելի է նաև Հայաստանում առաջին 4G+ ցանցը։ Այն թողունակությունները, որ մենք տրամադրելու ենք, շատ կարևոր են և տարբերությունը կզգան մեր բաժանորդները մյուս օպերատորների բաժանորդներից, որովհետև սա ամենաբարձր արագությունով 4G ցանցն է, որը աշխատելու է մետրոպոլիտենի տարածքում։ Ucom ընկերության գույներով բրենդավորված շարժակազմերը նաև համապատասխանում են եվրոպական չափանիշներին։ 4G ցանցը արդեն գործելու է մետրոպոլիտենի թունելներում և կայարաններում, դա արդեն մանավանդ երիտասարդությունը շատ է օգտվում, նրանց սիրած զբաղմունքն է, կարելի ասել, ուրեմն բնականաբար և ուղղարար փոխադրումների քանակը կավելանա։ Ucom ընկերության ու Երևանի մետրոպոլիտենի միջև կնքված համագործակցության հուշագրով կանաչ օպերատորը կշարունակի աջակցել գնացքների բազայի թարմացմանն ու արդիականացմանը։ Մանու Իրիցյան, Ժամը լրատվական։